Ազատուհի Սիմոնյանն եմ, Շիքեն ծրագրի մասնակիցներից, ներկայացնում եմ Կերամազարդ սոցիալական ձեռներեցությունը։ Պատրաստում ենք ձեռագործ կերամիկական կավե իրեր, որոնք նկարում և նկարազարդվում են արցախցի տեղահանված արվեստագետների, նկարիչների, կավագործների կողմից։ Կերամազարդ սոցիալական ձեռներեցության նպատակը արցախցի արվեստագետներին աշխատանքով, նոր հմտությամբ ու մասնագիտությամբ ապահովելն է, նրանց համար ստեղծագործական և մասնագիտական միջավայր ու գործիքներ ապահովելն է և նաև արցախցի երեխաների համար անվճար կավաթերապիայի և կավագործության դասընթացների կազմակերպումը։ Այս 3 տարիների ընթացքում մենք ունեցել ենք թվով 500 արցախցի երեխաներ, ովքեր հաճախելով մեր արվեստանոց, ստացել են թերապիայի, հմտությունների և կավագործության դասընթացներ։ Կերամազարդի մյուս նպատակը հայկական մշակութային ժառանգության վերակենդանացումն է և այն մեր ամենօրյա կյանք ու կենսակերպ ներմուծելը։ Մենք արտադրում ենք ոչ միայն ձեռագործ իրեր, այլև կավե իրերի վրա նկարում և նկարազարդում ենք հայկական գորգարվեստը, նախշազարդերը, տառարվեստը և փորձում ենք վերակենդանացնել այդպիսով դեռևս մոռացության մատնված մեր հին ավանդական մշակութային նմուշներն ու հարստությունը։